Դա, ալո, բարև ձեզ, բարև ձեզ, ալո, հրատապ եթեր է մտել Զարթոնք Բզնունին եւ իր անզուգական եւ հիասքանչ ժողովրդավարության բաստիլիոն թիվին։ Ուրեմն հրատապ, ուրեմն կոչ եմ անում Էջմիածնի, ուրեմն բնակիչներին, հպարտ եւ ոչ այդքան հպարտ բնակիչներին։ Լսել են ամսի 16-ին ձեր մոտ բան ա լինելու, հա, ընտրություններ։ Դե ինչ, առաջ, ուռա, ուռա, գոռում են հպարտ էջմիածինցիք եւ վազում են հիմիկվանից արդեն ընտրելու։ Բայց մինչեւ այդ վազելը մի հատ բան ասեմ ձեզ, էլի։ Իհարկե, ում ուզում եք ընտրեք, ради богу, ում ուզում եք ընտրեք, բայց, այդտեղ մի հատ բայց կա։ Լավ, неужели էլի գնալու եք ՔՊ ընտրեք։ Այնար любой ուրիշ բան ընտրեք, любой, չգիտեմ, ծառ ընտրեք, պանիր ընտրեք, մի ուրիշ բան, մենակ ՔՊ մի ընտրեք, արա։ Դուք надоел չեք եղել, ես չեմ հասկանում, այդ ՔՊ-ի այդ հեքիաթներից, այդ բանը, նույն բանը մեր փայծախի վարչապետը, մեր սրտի վարչապետը, հիշում եք, ինչ արեց։ Հոգևոր կենտրոնը տեղափոխեց Հովհաննավանք։ Էլ ինչ Էջմիածին, էլ ինչ բան, մոռացեք, Էջմիածին էլ սուրբ քաղաք չի, Էջմիածինը դժբախտ եւ դժգույն քաղաք է, ոչ նախկինների քաղաք է։ Այսուհետ գնում ենք միայն Հովհաննավանք։ Էդի մոռացեք։ Հետո, լավ, դուք չեք հոգնել, գալու են այդ ԿՊ-ական այդ քարոզները, մարոզները, նույն բաներն են ձեր ականջների մեջ լցնելու, այն որ նախկիններն են մեղավոր, լափամանից կտրվածներ, չգիտեմ, Սերժի ստրուկն է, մեկը բան, քոչի շները, ռեժիմի ծառաները, ռսի սապոգ լիզո, այդ նույն էշությունները լցնելու են ձեր գլուխները, ու դուք ինչ, էլի, ասենք, կուտը ուտելու եք, գնաք ընտրեք դրանց։ Այլ ասում եմ, ում ուզում եք ընտրեք, մենակ դրանց չէ, ради богу, էլ եմ կրկնում։ Բան են անելու, բոլոր Էջմիածինը ասենց կիսելու են, սաղ Էջմիածինը, սևերի ու սպիտակների, դե իրանց դա հաջողվում է, գիտեք։ Ու դուք կդառնաք բան, ասենք, կիսված, կեսդ կլինեք բան, էջմիաններ, այն մյուս կեսը ածիններ։ Հա, ու տենց իրար միս կուտեք, կպենեք ուրախանա, ինչ ա եղել։ Հետո ուտեք, չուտեք, արա մեկը հանձնելու են, շուտ, եթե ԿՊ-ն գա, մեկը հանձնելու է Էջմիածինը, так что մոռանալու եք էլի։ Արա լավ էլ, արա, ու եթե ԿՊ-ն գա власти, ապա ըստ Մեխակյանի, այն հատ Մեխակյան ունեք է, այն ԿՊ-ական Մեխակյանը, որը հանդես է գալիս համար 7, չէ, համար 7-ի տակ է հանդես գալիս, ըստ այդ Մեխակյանի դուք մեխակներ կդնեք ձեր ապագայի վրա։ Այ մարդ պապս ասում էր, էլի, ասում էր, հանկարծ չընտրես համար 7, որ չդառնաս անտեր գյոթ։ Փու, արա, ինչ, լավ էլի, ժողովուրդ, լավ էլի, արա, դե, ասելու բան, արա, ինչ ամոթ բան ստացվեց։